Բարև բոլորին, այսօր ուզում եմ պատմել այն մասին, թե ինչպես է ԱՄՆ-ում անցկացվում COVID-19-ի դեմ վակցինացիան, ինչպիսի պատվաստանյութեր կան եւ ընդհանրապես ամբողջ գործընթացը այստեղ ինչպես է կազմակերպված։ Ես այսօր ստացա իմ ուրեմն երկրորդ դոզան եւ օֆիցիալ իմ վակցինացումը ավարտվել է եւ որոշեցի, որ այդ փորձառության մասին մի փոքր պատմեմ, թե ինչպես է այստեղ ամեն ինչ իրականացվում։ Բայց մինչ այդ ուզում եմ ասել, որ ես անձամբ որևէ կարծիք չունեմ պատվաստանյութերի վերաբերյալ, իսկապես շատ մարդիկ կան, որոնք որ դեմ են ամբողջովին, շատ մարդ կա, որ ամբողջովին գնում բոլոր պատվաստանյութերը ստանում է։ Ես ինձ թվում է ինչ-որ տեղ այսպես մեջտեղն եմ, որ օրինակ այստեղ տրվում այդ գրիպի դեմ ամեն տարի գնում են պատվաստանյութ են ստանում, ես օրինակ կարծում եմ, որ այդ ավելորդ է, բայց գտնում եմ նաև, որ հիմնական այդ ծանր հիվանդությունների դեմ առկա պատվաստանյութերը պետք է ստացվի։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ես մի քիչ այդպես վերջնական կարծիք դրա վերաբերյալ չունեմ։ Բայց ամեն դեպքում մենք որոշեցինք այս պատվաստանյութը ստանալ, որովհետև հիմա ԱՄՆ-ում շատ տարբեր պատճառներ կան, որպեսզի ստանաս, այսինքն եթե ուզում ես օրինակ ընդունես համալսարան, պետք է ունենաս պատվաստանյութ, եթե ճամփորդում ես, նույնիսկ որոշ աշխատանքի վայրեր, այսինքն իրականում ի վերջո բոլորն են գնալու են այդ պատվաստանյութը ստանան, որովհետև ուր գնաս ինչ-որ բան անելու համար պետք է ասեն ուրա քո պատվաստման ուրեմն թուղթը։ Դրա համար մենք որոշեցինք, որ ստանանք, վերջացնենք։ Բացի դրանից նաև ամուսնուս ծնողներն են, իրենք շատ այդպես ուշադիր հետևում էին, զգույշ են այս ամբողջ տարվա ընթացքում ու համարյա մենք իրար չենք տեսնում, ու այս պատվաստանյութը որ եղավ նաև դրա համար, որ ի վերջո կարողանանք արդեն նորմալ շփվենք։ Այդպես, մեր հիմնական պատճառը ստանալու դա էր։ Ու մենք այստեղ մի քանի պատվաստանյութ կա, ուրեմն 3 տեսակի պատվաստանյութ կա, Pfizer, Moderna եւ Johnson։ Այս 3-ն է առկա այստեղ։ Johnson-ը խնդիր եղավ Johnson-ի հետ, ուրեմն ասում էին, որ Johnson-ի արդյունքում հայտնաբերվել է, որ արյունները չի մակարդվում, ու այդպես ինքը որոշ ժամանակ դադարեցվեց, մեկ ուրիշ ասում էր, որ ֆորմուլան է խախտվել։ Մի խոսքով մի քանի շաբաթ Johnson-ի արտադրությունը ուրեմն դադարեցվել էր ու հիմնականում բոլորը անցել էին Pfizer-ին ու Moderna-ին, բայց էլի վերսկսվել է։ Ուրեմն Pfizer-ի ու Moderna-ի համար երկու անգամ է սրսկվում 20 օրվա տարբերությամբ, իսկ Johnson-ը մեկ անգամ։ Դրա համար բոլոր համալսարանները ուսանողներին տալիս էին ուղղակի Johnson, որովհետև ինքը ավելի հեշտ էր կորցինացնել, մեկ անգամ է սրսկում, քան արդեն երկու անգամ ուրեմն հետևելուն։ Ուրեմն այստեղ հիմնականում իրականացումը հետևյալ կերպ, օրինակ երբ որ մենք դուքում էինք, մեր համալսարանը տալիս էր Johnson բոլոր ուսանողներին, դու ուղղակի գնում ես ու անվճար ստանում ես այդ պատվաստանյութը, իսկ ովքեր որ աշխատում են դուքում, իրենք հնարավորություն ունեն նաև ստանալու Pfizer կամ Moderna, կարող է իր ընտրել թե 3-ից որն ես ուզում։ Իսկ այնպես ինքը պատվաստանյութը առկա է նաև բոլորի համար արդեն կարող է ստանալ օրինակ ցանկացած դեղատան, այստեղ այդ Walgreen եւ CVS, այդտեղ գրանցվում ես, հատուկ կայք կա ու ընտրում ես քո տեղը, որտեղ որ գնալու ես ու այդ քո պատվաստանյութը ստանաս, ու էլի կարող ես ընտրել թե 3-ից որն ես ուզում։ Ես ճիշտ ասած ընտրեցի Pfizer-ը, որովհետև բոլորը այդ էին գովում ու նաև ես որ դուքում աշխատում էի մի քանի ամիս, այնտեղ ինձ հնարավորություն էր տրվել որպես աշխատողի ստանալ դա։ Ես էլ մտածեցի դե լավ, ուրեմն Pfizer-ը կստանամ, իսկ ամուսնուս համար մենք այդպես դեղատանը գրանցվեցինք ու ինքը դեղատնից էլի Pfizer ստացավ։ Երբ որ սկզբում փետրվարին նոր սկսվել էր այս վակցինացիայի գործընթացը, սկզբում տրվում էին միայն ռիսկային խմբում գտնվող մարդկանց, կարծեմ 65-ից բարձր մարդկանց եւ բոլոր նրանց, ովքեր ում աշխատանքը համարվում է էական, իրենց այստեղ ասում են essential workers, այսինքն իրենք բուժքույրերն են, նրանք ովքեր ամեն օր աշխատում են, մի խոսքով նրանց աշխատանքը, որոնք հնարավոր չի, որ տնից աշխատեն եւ որոնք իրապես ամեն օր գնում են աշխատանքի, իրենք էլ են այդպես առաջի խմբում, որ պետք է անպայման ստանային։ Բայց հիմա արդեն վակցինացիան առկա է բոլորի համար եւ բոլորը կարող են ստանալ։
Իդեպ ինքը լրիվ անվճար է, ես ոնց հասկանում եմ դա հետո քո ինշուրանսից են իրենք գումարը վերցնում, բայց դու ոչինչ չես վճարում, ուղղակի գրանցվում ես ու գնում ես ստանում ես։ Ես առաջինը ստացա մայիսի սկզբին ու փառք Աստծո, որևէ այդպիսի խնդիր չեղավ, առանց շատ հանգիստ ես տարա, ամուսնուս մոտ օրինակ մի քիչ ավելի մկանային ցավեր կային։ Ու մի քանի օր իր մոտ այդպես ցավեց, բայց իմ մոտ ոչ մի խնդիր չեղավ, այդպես հանգիստ անցավ, նույնիսկ չզգացել, որ ինչ որ վակցինա եմ ստացել։ Երկրորդը նոր ենք ստացել ու հələ տեսնենք ինչպես կզգանք մեզ, բայց ասում են, որ առաջի դոզան մի քիչ շատ ավելի թույլ է, նոր երկրորդ դոզան ավելի ուժեղ են տալիս, որպեսզի հասկանան, թե ինչպես պետքա լինի։ Այս Pfizer-ը, Moderna-ն կամ Johnson-ը դրանք դեռևս պաշտոնապես գրանցված չեն։ Կա այստեղ ուրեմն ծառայություն, որը որ գրանցում է դեղորայքը եւ երբ որ գրանցված են, դա համարվում է, որ պաշտոնապես պետությունը ընդունում է այս դեղորայքը։ Այս վակցինացիաները դեռևս գրանցված չեն, ինչը նշանակում է, որ ինքը դեռ հետազոտության փուլում է, բայց արդեն շուկայում է ու մարդիկ ստանում են։ Ենթադրում եմ, որ անպայման կգրանցեն վաղ թե ուշ, բայց այդ հանգամանքը, որ գրանցված չէր, ինձ ահագին անհանգստացնում էր, բայց էլի հասկանալով, որ միևնույնն է պետքա ստանանք ու ավելի լավ շուտ քան սպասել հետոին, քանի որ ամեն անգամ այդ ռիսկի տակ ես ու մարդիկ ասում են, որ նոր տեսակներն առաջանում COVID-ի, այնպես որ պետքա այս հասարակության իմունիտետը լինի։ Դրա համար որոշեցինք ստանանք, բայց իհարկե ես կնախընտրեի, որպեսզի ինքը գրանցվեր պաշտոնապես ու նոր դրանից հետո։ Ինչևից է։ Իմ օրինակ գրի մաման ու պապան իրենք ստացել են Moderna ու էլի նորմալ են իրենց զգում, իրենք 70 անց են ու դեռ փետրվարին էին ստացել ու էլի ոչ մի խնդիր իրենք այդպես երկրորդ դոզայից հետո կարծեմ 1-2 օր մի քիչ վատ էին զգում ջերմություն, բայց հիմա արդեն ավելի լավ են ու այստեղ վերջերս նաև նորություն եղավ, որ բոլոր նրանք, ովքեր որ վակցինացիա արդեն ստացել են, կարող են առանց դիմակի լինել, ինչը փառք Աստծո մեծ բան է, որտեղ ես դիմակը տանել չեմ կարողանում ու ասում եմ, որ առանց դիմակի կարող է լինել, բայց տեսնենք, ամեն դեպքում պետք է դեռևս զգուշավոր լինել, որովհետև ամեն դեպքում չգիտեմ, որ հաստատված չի սա, որ 100%-անոց է, ամեն դեպքում դեռ խոսակցություններ կան, որ գուցե տարին մեկ ստանա, մինչև տեսնեն այս կորոնավիրուսի ինչ տեսակներ ա լինում, մի խոսքով լիքը խնդիրներ կա այնտեղ։ Մեզ ուրեմն պատվաստվելուց տվեցին ասենց մի հատ թուղթ, ինչը նշանակում է, որ դեռևս հետազոտության մեջ է ու բոլոր նրանք, ովքեր որ ուզում են օգնել գիտնականներին հասկանալու, թե կորոնավիրուսի այս վակցինան առողջության վրա ինչ հետևանքներ կարող է ունենալ երկարաժամկետ կտրվածքով, այսպես գրանցվում ես ու ասենք ամիսը մեկ գրում ես, թե ոնց ես քեզ զգում ու այդպես իրենք կարողանում են իրենց հետազոտություն անցկացնել։ Ես որոշեցի, որ անպայման կգրանցվեմ սրան, որովհետև թվում է պետք է օգնել, եթե կարող ես։ Ու մեզ սենց ստիկերով սենց բաներ տվեցին, որ մենք մի քիչ գոնե ուրախանանք, հետո կհիշենք, որ կորոնավիրուսի ժամանակ ենք ապրել։ Ու մի փոքր էլ ուզում էի պատմել, թե ընդհանրապես այս վակցինացիան ինչպես այդ պատվաստանյութերը դիտարկվում ընդհանրապես ԱՄՆ-ում, ուրեմն ասեցի, որ այստեղ կա Pfizer, Moderna ու Johnson եւ Ամերիկան ուրիշ երկրներին չի տալիս պատվաստանյութ, իրենք արտադրում են, կարծեմ մենակ Կանադային իրենք արտադրում են ու իրենց բնակչությանն են մենակ տալիս այն բանով, որ մենք մեր բնակչությանը մի հատ հասցնենք տալ, հետո նոր կմտածենք ուրիշների մասին։ Ես անկեղծ ասած կարծում եմ, որ սա շատ էգոիստ մոտեցում է ու ամեն դեպքում եթե դու ունես մի վակցինա, որը օգնում է, պետք է անպայման կիսվել, որովհետև ինչ երաշխավորություն ունես, որ եթե դու քո բնակչին ուրեմն վակցինացիա արեցիր, իսկ ուրիշ աշխարհում եղավ ինչ-որ վակցինացիա ավելի վատ վակցինացիայի չէ, COVID-ի ավելի վատ տեսակ չի գալու հասնիկ քեզ, բայց ամեն դեպքում այս պատվաստանյութը դեռ չի արտադրվում այն ծավալները, որ ես հասկանում, ինչպես հասկանում եմ, տան նաև ուրիշ երկրներին։ Ինչ-որ գումարներ են տալիս այնտեղ ինչ-որ հետազոտություններ անելու համար, բայց կարծում եմ, որ դա ինչ-որ պետք է արվի։
Նաև մի այսպիսի բան կա, որ տարբեր երկրները իրենք երբ որ դու ասում ես օրինակ ես Pfizer-ով եմ պատվաստվել եւ ուզում եմ ճամփորդել ասենք X երկիր, իրենք չեն հաշվում քո Pfizer-ը, եթե դա իրենց երկրում ընդունված չի։ Սա այսպես կոչվում է վակցինացիայի ուրեմն դիվանագիտություն ու էլի ոնց որ խաղակարգ է դարձել երկրների միջև։ Այսինքն փաստ չի, որ դու Pfizer-ով պատվաստվել ես Moderna-ով, Sputnik-ով կամ ինչով, ապա հանգիստ կարող ես ճամփորդել այլ երկրներում ու էլի պահանջելու են քեզնից 1000 մի թուղթ, որ ասեն, չգիտեմ, կարանտին պահի է սարային արա։ Էս էլ ոնց որ երկրների ձեռքին դարձել է ինչ որ այսպես գործիքի նման մի բան ու էլի իրենց շահերն են փորձում այդպես առաջ տանել։ Օրինակ ԱՄՆ-ն եթե չի տալիս, բայց ես տեսնեմ օրինակ որ Ռուսաստանն ու Չինաստանը ավելի ակտիվ են իրենք այդ իրենց վակցինացիայի այդ քաղաքականության մեջ, ինչպես ասվում է, ու իրենք իսկապես տալիս են պատվաստանյութեր այլ երկրներին, մասնավորապես օրինակ Չինաստանը, Ռուսաստանը, նախ Հայաստանին տվել են, չէ, Չինաստանն ու Ռուսաստանը, ու սա նաև հնարավորություն է, որպեսզի այս երկրները կարողանան իրենց դրսևորեն միջազգային ասպարեզում որպես այս ոլորտի ուրեմն քաղաքականություն իրականացնողներ։ Շատ շնորհակալ եմ, որ միջև վերջ դիտեցիք, անպայման բաժանորդագրվեք, հուսամ ձեզ հետաքրքիր էր, հանդիպենք։